Արտաշատի Սուրբ Հովանես ավետարանիչ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Թաթուլ Քահանա Գասպարյանի ձեռքի խաչի մեջ մասունք կա՝ մի կտոր Հիսուսի խաչապայտից։ Ներկաները հավաքվել են Արտաշատ քաղաքի հրապարակում։ Քաղաքի վերջին շրջանի պատմության մեջ առաջին անգամ Հիսուսի խաչապայտի հոգևոր դասի շուրջ են մեկտեղվել բնակիչներ, հյուրեր, ուխտավորներ, քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ քաղաքապետի գլխավորությամբ։ Կատարվում է Անդաստանի կարգ, օրհնվում են Արտաշատ քաղաքը, բնակիչները, մեր երկրի ու աշխարհի 4 մասերը։ Իրադարձությունները նկարահանում է հեռակառավարվող վիդեոխցիկով դրոնը։ Ներկաները սպասում են խաչերթի։ Դահոլահարները միանում են խաչերթի մասնակիցներին և Արտաշատի հրապարակից ուղություն վերցնում դեպի եկեղեցի։ Սուրբ Հովանես ավետարանիչ եկեղեցում տոն է, հայտարարված է ուխտի օր։ Հոկտեմբերի 19-ին հայ առաքելական եկեղեցին նշում է Մատթեոս, Մարկոս, Ղուկաս և Հովանես ավետարանիչների հիշատակի օրը։ Արտաշատի եկեղեցին Հովանես առաքյալի անունն է կրում, այդ հիմքով էլ տոնի օրը հայտարարվել է նաև ուխտի օր։ Եկեղեցում դիմավորում են խաչերթի մասնակիցներին։ Կարևորվում է նաև Սուրբ ավետարանիչների ուրեմն կատարած գործունեությունը եւ այդ առիթով է, որ եկեղեցում կարգվել է պատարակ, Սուրբ եւ անմահ պատարակ, որի ընթացքին մենք մեր աղոթքը կհղենք իրենց, բարեխոսելու մեր համար, մեր ժողովրդի, մեր ազգի բարօրության եւ ամենակարևորը նրա համար, որպեսզի մեր ժողովուրդը միշտ ավետարանի խոսքին հետևող լինի եւ ավետարանի խոսքով ապրի։ Մենք այսօր մեր ամբողջ հոգեվոր գործունեության մեջ կարևորում ենք, որպեսզի ավետարանի խոսքը մարդկանց սրտերին հասու լինի եւ այս ամբողջ իրադարձության միտքը եւ նպատակը հետեւյալն է, որ Քրիստոս բնակվի մարդկանց հոգիներում եւ սրտերում։ Սուրբ և անմահ պատարակ, աղոթք առաստված, ներկաները անուշաբույր խունկ են նվիրաբերում, համբուրում են Քրիստոսի խաչապայտի մասունքով խաչը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից սրբազան մասունքը այստեղ է բերվել Արարատի մարզի հոգևոր տեսուչ Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանի օրհնությամբ Վեհապար հայրապետի տնօրինությամբ, խաչը, որի մեջ ամփոփված է այն 18-րդ դարի արծաթագործ աշխատանք է։ Արտաշատ քաղաքում առաջի անգամ է, որ մասունք է բերվում եւ մեծ օրհնություն է դա, մասունքը երբ հայտնվում է միտեղ, դա մեծ օրհնություն է։ Այսօր մի մեծ օրհնություն է իջել այս քաղաքի վրա։ Ավետարանիչների տոնն է, նոր կտակարանի 27 գրքերից առաջի 4 գրքերի հեղինակն է։ Ավետարան ինքը նշանակում է բարի լուր, եւ հուսով եմ բարի լուրը կհասնի համայն հայությանը, բարի լուրը կհասնի քրիստոնյա ժողովրդին և իրոք որպես հոգով քրիստոնյա հանդես կգան այսուհետ։ 4 տարի առաջ է բացվել Արտաշատի Սուրբ Հովանես եկեղեցին, զորացել է քաղաքի հոգևոր կյանքը։ Այստեղ ամեն կիրակի Սուրբ պատարագ է մատուցվում, մարդիկ ներկա են լինում եկեղեցական արարողությունների, ծեսերի։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։